Ուսումը մենք մոտեցանք մեր ամենացածր կետին, երբ որ էլ ավել մարդ չկա, որ գնա, ստիպված մնացածները պետք է լսեն։ Ես էլ ասելու բան ունեմ, ինչ ասեմ։ Իմ անունը Ռուբեն է, ես տեղափոխվել եմ Ստեփանավան մոտավորապես 1.5 տարի առաջ։ Ես ապրում եմ Ստեփանավանում, ու այն որ հավաքվում են մարդիկ, սենց շրջանով նստում են, ասում են ես ալկոգոլիկ եմ, բան, ես ծրագրավորող։ Ուրեմն տենց է ստացվել, ինչ արած։ Բայց ես ձեզ կպատմեմ ինչի պետք է մտնել IT, հիմա ծրագրավորման մասին հիմնական կխոսանք, բայց ես հույս ունեմ, որ դուք ոչ միայն ծրագրավորումը կնայեք որպես մասնագիտություն, նույն ասենք digital marketing-ը, որ մեզ պատմեցին մի քիչ առաջ, էլի շատ ակտուալ ուղղություն է, շատ ակտուալ ուղղություն։ Կխնդրեի մեկ էլ, եթե դուք մեր Facebook-ին ու Instagram-ին չեք հետևում, հետևեք, որովհետև մենք ունենալու ենք նման ուրիշ լեկցիաներ, որտեղ ուրիշ մարդիկ են գալու, գրեք ինձ Ստեփանավան կամ Ստեփանավանում կբերի, հա, համ Facebook-ում, համ Instagram-ում զգույներից տեսնենք։ Լավ, եկեք փոխենք սլայդը։ Այդ Գորիսի ֆորմուլայից ինձ մնաց, որ Մարիամ պատմում էր, որ իրականում մեր կյանքում ինչ-որ մնացել է անփոփոխ, դա փոփոխությունն է։ Մենք գիտենք, որ ուզած-չուզած աշխարհը մեր շուրջ փոխվելու է։ Ու երկու տարբերակ կա, կամ դու փոխվում ես աշխարհի հետ, կամ աշխարհը փոփոխվում է, ու դու մնում ես այդտեղ, հա, ոնց որ ինքը գնում է առաջ, դու մնում ես այդտեղ։ Այդ տենց է։ Այդ ոնց որ աքսիոմա է, չեմ ուզում իրեն ապացուցեմ, բոլորս դրա մասին երևի գիտեք։ Ես կուզենայի ասել հետևյալը։ Մենք ծրագրավորումը ինչ է իրենց ներկայացնում, ծրագրավորումը մասնագիտության ավտոմատացման մասին։ Եթե դու ինչ-որ խնդիր ունես, դու այդ խնդիրը ավտոմատացնում ես։ Դու պիտի նամակը տանեիր ձեռով տայր քո հարևանին, հիմա ծրագիրն է նամակը տանում ձեռով տալի քո հարևանին։ Այսինքն ստացվում է, որ դու էլ պետք չես այդ սիստեմայի մեջ։ Հա, դու պետք է իրեն ժամանակ, երբ որ դու քո ձեռով էիր տանում, հիմա քո ձեռը այդ համակարգից դուրս է եկել։ Հա, չէ, դա հետ գնա։ Հա, օքեյ։ Հա, ու այդ դրա մասին, հա, ինչ կլինի, ասենք մի քանի տարուց էլի լսեցինք կարծիքներ, իմ կարծիքով ճիշտ են ասում ու ապագայում բոլորը լինելու են քիչ թե շատ ծրագրավորող։ Այսինքն ծրագրավորումը դա ոչ միայն մասնագիտություն է, դա դառնալու է մեր կյանքի անբաժան մասը, որ ասեն ապագայում դու ինչ ես, ասել ես ծրագրավորող, ասել են ծրագրավորող ինչ։ Ու ոնց որ անիմաստ բան է ստացվելու, էլի, ոնց որ հիմա ասես ինչ ես անում, ասես մաթեմատիկա։ Ոնց որ տենց չի, չէ, ոնց որ բոլորս անում ենք մաթեմատիկա ինչ որ իմաստով։ Կամ ինչ ես անում, ասեն անգլերեն։ Անգլերեն չենք անում։ Ինչ որ մի բանի համար օգտագործում ենք։ Ծրագրավորումը նույն ձև գործիք առնելու բոլորի համար, որպեսզի նույն իրավաբանը հաշվապահ, չգիտեմ, ցանկացած մասնագետ ծրագրավորումը օգտագործելու է իր նպատակով ու ինչքան դու լինես կոնկրետ ոլորտի մասնագետ ու իմանաս ծրագրավորում, այդքան դու շահել ես։ Եկեք փոխենք սլայդը։ Ճանապարհ։ Ահա, շատ լավ։ Ուրեմն բանի մասին, հա, ինչքան տեղ կա շուկայում, թվերը վերցած են StaffAM-ից։ StaffAM-ում կա հենց հիմա 400-ից ավել աշխատատեղ ծրագրավորողի։ Երկրորդ թիվը, որ վերցրած է Remote OK, այդ հեռավար աշխատանքի պլատֆորմա, որ դուք կարող եք Ստեփանավանից աշխատել, ու ոնց տեսնում եք, այնտեղ 17918 հատ գործ եմ գտել։ Այսինքն գործի պակաս չկա։ Մեր մոտ չգիտես խից Ստեփանավանում գործի պակաս կա, բայց աշխարհում կադրերի պակասը ավելի շատ է, քան Ստեփանավանում գործի պակասը։ Հետևաբար ինչ է պետք անել, պետք է դուրս գալ Ստեփանավանից ու գնալ աշխարհ։ Այսինքն լինելով Ստեփանավանում մենք կարողանում ենք աշխատել աշխարհի վրա։ Հա, մի հատ էլ նախորդ բանի վրա գնանք, եթե կա Salary AM-ը որ մտնեք, ինքը շատ լավ կայք է ու ձեզ շատ կօգնի կողմնորոշվել, թե դուք ինչ եք ուզում դառնալ, որովհետև այնտեղ նշված է մարդկանց աշխատավարձերը ու տարիների փորձը, հա, դուք կարող եք տեսնել, չգիտեմ, նույն 10 տարվա իրավաբանը ինչ է ուզում, ինչքան է աշխատում ու 10 տարվա, չգիտեմ, ինչո ուրիշ մասնագետը ինչ է անում։ Այմա փոխում։ Հա, որտեղ սովորել ծրագրավորում։ Տարբերակներ տանը, Ստեփանավանի գրադարանում, համալսարանում ու ոչ ֆորմալ կրթական հաստատություններում։
Հիմա այդ հաստատությունները շատ են, կան, հեսա մենք կանրադառնանք իրանց, ոնց է կարելի սովորել, ասենք տանը նստած քո համար են, որ ասում են, այս ինչ է անում, տանը նստած կոդ է գրում, չգիտեմ, ծրագրավորում է, բան, այդ լրիվ ռեալ է, ես այդ նստածներից մեկն եմ։ Ես տեղափոխվել եմ Ստեփանավան հիմնական նրա շնորհիվ, որովհետև ես տանը նստած եմ, ու եթե ես չունենայի այս հնարավորությունը, չաշխատեի Ստեփանավանից, չաշխատեի հեռավար, հա, չունենայի այդ հեռավարի հնարավորությունը, ես ստիպված չէի լինի Ստեփանավան։ Դա եկեք անցնենք առաջ։ Հա, ինչպես աշխատանք գտնել, հա, սա մի քիչ քայլերի մասին է։ Առաջին ու պարտադիր պայմանը անգլերենն է, երկրորդ ու ցանկալի պայմանը դա ռուսերենն է։ Ու ոնց որ ինչ է ստացվում։ Այդ ցանկացած ոլորտում է տենց, ոչ միայն ծրագրավորման, նայեք, եթե դուք գիտեք հայերեն, ձեր շուկան Հայաստանն է։ Իսկ Հայաստանում փող չկա։ Ինչ է պետք անել։ Պետք է իմանալ ուրիշ լեզու, որտեղ, ասենք, շուկան ավելի մեծ է ու փող կա։ Օրինակ, այդ լեզուներից մեկը ռուսերենն է։ Դու Հայաստանի շուկայից դուրս ես գալիս ռուսական շուկա։ Կարևոր չի դու ծրագրավորող ես, թե ինչ ուրիշ մասնագետ։ Բայց եթե դու գիտես ռուսերեն, քո համար արդեն բաց է նաև ռուսական շուկան։ Եթե դու գիտես անգլերեն, քո համար բացած է մնացած, այսինքն ռուսական շուկան դա մենակ Ռուսաստանը չի, չգիտեմ, Ղազախստանն էլ է ռուսական շուկայի մեջ մտնում։ Այսինքն, հա, հետսովետական շուկան դա ինչ որ ռուսական շուկայի ոնց որ շրջափակումն է, հա, բայց որ նայեք ռուսերեն խոսում են աշխարհում ընդամենը այս մեր մայրցամաքի կեսից շատի վրա, որովհետև այդ կեսից շատը Ռուսաստանն է, բայց անգլերեն խոսում են մնացած բոլոր տեղերը։ Ու ձեր միակ բանը ոնց որ ձեր ամենաուժեղ գոլը պետք է լինի անգլերեն սովորելը։ Այդ այն է, որ ձեզ տալու է փող, մեծ փող։ Ինչքան լավ իմանաք անգլերեն, ավելի լավ անգլերեն իմանաք, քան ծրագրավորում։ Լյուբոյ մասնագիտության մեջ է դա տենց։ Դուք պետք է իմանաք այն լեզուն, որով խոսալու է քո բիզնես, քո պարտները, քո ղեկավարը, իսկ քո ղեկավարը միշտ խոսալու է անգլերեն։ Մոտ դա ինչ չի։ Խափում է։ Ուրեմն, հա, ինչեր է պետք անել, ստեղ հղումներ կալ, թե ասենք ինչեր կարդալ, հա, պետք է խնդիրներ լուծել շատ ու ցանկալի է անել պրոյեկտ։ Որոշեք ձեր պրոյեկտը ինչն է, արեք իրան, հա, ասենք ես ուզում եմ անեմ, չգիտեմ ինչ, հա, ես ուզում եմ անեմ կայքեր եմ ուզում սարքեմ, ուզում եմ խաղ սարքեմ հեռախոսով, ուզում եմ խաղ սարքեմ համակարգչի համար։ Հիմա հիմնական մարդիկ գայս են ծրագրարում խաղ սարքելու ու հիմնական ոչ մեկ խաղ չի սարքում վերջում։ Բայց եթե ուզում եք սարքեք, ուրեմն սարքեք խաղեր։ Ու այդ ամենալավ ձևն է սովորելու ու մտնելու շուկա, որովհետև հետո երբ որ գնաս գործատուին ասի ինչ ես արել կյանքում, դու հանում ես, ասում ես, այս տեսնում ես, ես եմ արել։ Այս կայքը ես եմ սարքել, այս խաղը ես եմ սարքել ու իրանք հաստատ ավելի շատ ոգեշնչված կլինեն, քան եթե դուք պատմեք, թե դուք ինչ լավ ծրագրավորող եք կամ ինչ որ մասնագետ։ Հա, ու մեկ էլ, հա, իհարկե պետք է դիմել ինչ որ ընկերությունների, այնտեղ ինչ որ ժամանակ անվճար աշխատել, նամանավանդ որ տեսանք աշխատաշուկան այդքան մեծ է, ոչ մի խնդրեմ չկա, ոնց որ բոլորն էլ կարողանում են, հիմնական բոլորը կարողանում են գործ գտնել։ Եկեք փոխենք սլայդը։ Ահա։ Ես անգլերեն չգիտեմ, բա ինչ անեմ։ Առաջինը ոչինչ, բոլորս չգիտենք անգլերեն, ի սկզբանե։ Առաջինը ոչ մեկ չգիտի ոչ մի բան ի սկզբանե։ Հետո մենք կամաց սովորում ենք։ Ու կա ոնց որ էժան ու ձրի ձևեր սովորելու անգլերեն։ Առաջինը դա գրածավոր շուկան պահանջում է լեզու։ Առաջին դա խոսացինք էլի, Duolingo ծրագիրն է, քաշում եք հեռախոսի վրա, iOS-ի, Android-ի վրա, կարևոր չի, քաշում եք, սովորում եք անգլերեն։ Ինքը ձեր աշխատանքային լեզուն է։ Ասում եմ, կարևոր չի դու ծրագրավորում իմանաս, ավելի կարևոր է դու անգլերեն իմանաս, որտեղ անգամ ծրագրավորման բոլոր գրված այն կարևոր բաները լինելու են անգլերեն։ Հա, պետք է նայել ոնց որ մեր մասսան ոնց որ տարիքային իջավ, բայց լավ է։ Պետք է նայել մուլտեր անգլերեն, հա, պետք է նայենք մուլտեր անգլերեն սուբտիտրերով։ Ես տենց եմ սովորել անգլերեն, այսինքն աշխատում է, ոնց որ ասում արդարը խորհուրդ եմ տալիս։ Հա, ընդամենը 3 ամիս, 3 ամիս վիզ եք դնում, սկսում եք հասկանալ, դրանից հետո մի քիչ էլ ինքներդ ձևը աշխատում եք, սկսում եք խոսալ։ Ու որ դուք հասկանում ու խոսում եք, կարդալ էլ արդեն խաղապար է։ Այսինքն առաջինը դնում եք, մուլտը դնում եք, հանգի սուբտիտրերը տակից, այսինքն գնում է։ Էլ ձեզ ոչ մի պետք չի, դուք նայում եք մուլտը, լսում եք, կարդում եք տակի սուբտիտրերը։ Ես սովորել եմ, սկսել եմ այս Սիմփսոններից, հա, ինքը տենց
շատ լուրջ բան է, էլի, հա, ընդամենը 3 ամիս ու դուք կիմանաք ինչ որ դες պետք է։ Հա, կարիերան, այն որ ասում են մի տղա էր եկել մեր տուն գործ էր անում, ասում են, բա ինչ ես ուզում, որն է քո ապագան, էլի, ինքը տենց բանվորական գործեր էր անում ու մոտավորապես ձեր տարիքին էր միջինում, Ստեփանավանը։ Ու ասի ինչ ես ուզում, ինչ ես անում, ինքը բանվորություն էր անում, ասում է թե տես բանվորություն կանեմ, բան։ Ասում բա հետո ասում են դե տենց էլի ոնց որ էտա։ Ես դեմ չեմ բանվորություն կարաս անես, բայց նաև պետք է հասկանալ իսկ ուրա գնում քո բանվորությունը։ Եթե դու բանվորություն ես այսօր անելու, վաղը բրիգադ ես հավաքելու, երրորդ օրը շինարարական ֆիրմա ես բացելու, մարդկանց համար տներ սարքես, դա լավ ճանապարհ է, որ դու ընտրել ես։ Բայց այդ տղան ինձ ասաց, որ ինքը հույս ունի, որ ինքը կստանա լավ պաշտոն։ Պաշտոնները չեն բաժանում։ Ես այսքան վաղ չգիտեմ մարդ, որը ասես պատահական եկել է, ասես պաշտոն ստացել, նամանավանդ չգիտեմ մարդը, որ պաշտոնով կարողացել է արդար ձևով փող աշխատի։ Այն մարդիկ, ովքեր պաշտոնով փող են աշխատում, հետո իրավաբան Հայկի կարիքն են ունենում միշտ։ Մենք ունենք ծրագրավորողի համար կոնկրետ գծած ճանապարհ։ Այսինքն դու գիտես, երբ որ դու մտնում ես, իհարկե անպայման չի ասենց վերև գնաս, հա, ոնց որ ասացին, ասի կողքել կարաս գնաս, ուրիշ կողքի մասնագիտացումներ կան, որ կարող մտնես ծրագրավորում, հասկանաս, որ այս ոլորտը ավելի լավ է կամ այս ոլորտը ավելի լավ է, ու դու ոնց որ ձեռք ես բերում այդ մասնագիտությունը, դառնում ես այդ ոլորտի մասնագետը, գումար ես վաստակում ավելի, հա, բայց կա նաև, ասենք, գծած ճանապարհ, ես եմ նախավերջինի վրա դրանից հետո ինձ թվում է թվում եմ դիեզեր, բայց էդ է, ոնց որ ես ունեմ 7 տարվա աշխատանքային փորձ ու 7 տարվա մեջ ես հասցրել եմ շատ բաներ անեմ, լավ այն է, որ երբ որ դու ծրագրավորող ես, դու ուզած չուզած ռիթմի մեջ ես ու քո աշխատանքը կարիերայի աճը կախված է մենակ քեզնից, այսինքն դու կարող ես ինչ-որ վատ ֆիրմա ընկնես, բայց հաջորդ սլայդը եթե կարելի է։ Հա, այստեղ անգամ մենք գրել ենք, թե ինչքան աշխատավարձ դու կարող ես ստանալ, հա։ Ասենք չպետք չի սպասել, որ դու մի անգամից մտար ոլորտ, մեկ է մարդիկ ասում են, քեզ էի սպասում ուր ես $4000 վերցրա հենց հիմա։ Տենց չի լինում, պետք է աշխատել, բայց լավ նորությունն այն է, որ ես հələ որ լիմիտ չեմ տեսել, որ ասենք գիտես ինչ կա, ծրագրավորողի աշխատավարձի լիմիտը $10000 է, որտեղ ես տեսել եմ մարդկանց, ով որ 20000 են աշխատել, հա, ես կարող 20000-ն է լիմիտը, համոզված չեմ, բայց ես վստահ եմ, որ եթե դուք լինեք լավ ծրագրավորող, մի քիչ բիզնես հմտություններ ունենաք, դուք կարող սարքեք շատ լավ պրոդուկտ ու էլի լիքը փող աշխատեք, այսինքն օրինակ նույնը Ցուկերբերգին օրինակը բերեցին, Amazon-ը օրինակը բերեցին, ու դուք կարող հաշվի առնեք հետևյալը, եթե դուք արտադրեք օճառ տան արտադրած օճառը ինքը պահանջում է, որ դու ամեն օր պետք է գնաս, այդ վերցնես այդ ամանը, դնես, այդ օճառը լցնես մեջը, հետո խառնես, չգիտեմ, ու տենց օճառ ենք արտադրում, հա։ Իսկ ծրագրավորման դեպքում այդ տենց չի։ Դու մի անգամ ծրագիրը գրում ես ու անվերջ քանակությամբ իրան ծախում ես։ Ու դու չես ծախսում յուղ, դու չես ծախսում քիմիա։ Այսինքն քեզ պետք չի բնական ռեսուրսներ, անբնական էլ պետք չի։ Այսինքն քեզ պետք է կոնկրետ դու գրում ես ծրագիրը, դու իրան վաճառում ես։ Այդ աշխատումը Հայաստանի պայմաններում շատ լավ, որտեղ Հայկը աշխատում էր mining, ոնց է կոչվում, mining-ը հայերեն ոնց է։ Այ հանքարդյունաբերության մեջ մենք չունենք այդքան հանք, բայց մենք ունենք ուղեղի ռեսուրս։ Ու երբ որ դու օրինակ հանքից հանում ես մի կտոր ոսկի, քո պետությունը դառնում է մի կտոր ոսկիով ավելի էժան։ Իսկ երբ որ դու 5 րոպե ծրագրավորում ես անում, քո պետությունը դառնում է 5 րոպե ծրագրավորում ավելի թանկ։ Ու դու քո ռեսուրսը ոչ թե ծախսում ես, հա, ոչ որ ասես գնամ, չգիտեմ, ես մի կամպանիա, գնամ այն մյուս կամպանիա ու դրանով քո մտավոր ռեսուրսը պակասի, այդպես բան չկա, հակառակը ավելանում է։ Այսինքն փոխանակ դու փող կորցնես, ինչա թե աշխատել ես ու մաշել ես ուղեղը, չես մաշում։ Հակառակը դու ձեռք ես բերում նոր հմտություններ, սկսում ես ավելի շատ փող աշխատել։ Հաջորդը։ Այո, ինչ ժամանակային զբաղվածություն է պահանջում ծրագրավորումը։ 8 ժամ սովորելու համար, 8 ժամ աշխատելու համար։ Սա ոնց որ նորմալ աշխատանք է, որը դու պիտի ժամանակը դնես մեջը, որ ժամանակը հետ ստանաս, որ գումարը հետ ստանաս։ Սովորելու համար էլ պիտի լավ սովորես, աշխատելու համար էլ լավ կաշխատես ու լավ կվարձատրվես։ Ես հույս ունեմ, որ մենք ճիշտ է մենք հիմա քիչ ենք, բայց ես հույս ունեմ, որ մյուս տարի ծրագրավորողներ Ստեփանավանում կհիցունապատկվեն։ Շատ քիչ թիվ չեմ ասում։
Ահա, ինչ է դուրս գալիս մասնագիտությունից, դե ոնց որ բոլորը գիտեն, չէ՞, ինչ է դուրս գալիս ծրագրավորման մեջ։ Փողը, որ կարաս որտեղից ուզես աշխատես, ինչ ուզես անես, այն դուրսը մի հատ դեղին ջիպ է կանգնած, դա իմ ավտոն է։ Ոնց որ կարակ ջոգեք էլի, վաճառում եմ, ով որ դառնա առաջին ծրագրավորումը, փողը տա, ես իրան կտամ։ Ու էտա ոնց որ դուք պիտի հասկանաք, դուք ուզում եք դեղին ջիպ քշեք, թե չեք ուզում։ Կարակ մի տարբերակ էլ կա, ասում եմ, կդառնաք պաշտոնավոր կամ պաշտոնի տեր մարդ, ու հետո զանգեք հայկին մեկ-մեկ, ասեք մենք իրավաբանի կարիք ունենք։ Բայց այդ խորհուրդ չեմ տա։ Հա, որովհետև sense tenants հետո դեղին ջիպը ծախելու ես, որ հետո հայկի փողը տաս։ Էտա հիմա։ Հա։ Հա, ու լավը գիտեք ինչն է, օրինակ եթե դուք լինեք, հիմա շատ մարդիկ կարող ուզեն գնան բանկում աշխատեն, որտեղ բանկում գործ կա կամ վարկային կազմակերպությունում գործ կա։ Էլի կա, ոնց որ։ Բայց մի օր իրանք գործից դուրս են գալու, ու այդ մի օրը իրանք լինելու են շեմից այն կողմ, որ ասում են կամ դու ավտոմատացնում ես կամ քեզ են ավտոմատացնում։ Իրանք լինելու են ավտոմատացված։ Ու իրանք լինելու են տրենդից դուրս, իրենք չեն կարող չհասցնեն վերապատրաստվեն, ու հետո մենք կասենք, բա գիտեք ինչ կա Ստեփանավանը գործազրկությունը, տենց չի։ Եթե մենք մեր ձեռն ենք վերցնում մեր սովորելը, մեր աշխատելը, դու միշտ տրենդի մեջ ես։ Նամանավանդ ծրագրավորումը այդ ոլորտն է, եթե ոնց ասեց Ժիրայրը, եթե դու ասենք ասում ես Google-ը 10 տարուց պետք չլինի, ես վաղուց արդեն մասնագիտությունից փողած պետք լինեմ։ Էդ է, մեր մասնագիտությունն էլ է այդ։ Դու միշտ տրենդի մեջ ես, քո ձեռը միշտ պուլսի վրա է, դու միշտ գիտես, որ երբեք տենց բան չի լինի, որ մեկը պահի տակ հասկանաս, որ փլուզվել է, չգիտեմ ինչն է փլուզ, ծրագրավորումը փլուզվել, տենց բան չի լինի։ Որովհետև դու միշտ կիմանաս 5 ժամ առաջ, որ ասենք փոխվելու է ոլորտը, դու իր այդ միասին փոխվելու ես, որովհետև շուկան է փոխվելու։ Հաջորդ։ Ինչ է նյարդայնացնում ինձ աշխատանքի մեջ։ Այստեղ գրած չի, բայց սոցիումից կտրվում ես, մարդկանց հետ էլ չես շփվում։ Ես հիմա խոսում եմ, բայց ընդհանրապես չես շփվում։ Հա, երկրորդը մտավոր լարվածությունը հոգնում ես, ուղեղը տա հոգնում, սկսում ես չաշխատել, չմտածել, բան։ Ու ինձ հարց են տալի, ասում եմ մի հարց է, որտեղ չեմ կարող մտածել։ Ու վերջինը ֆիզիկական աշխատանք չես անում ու չաղանում ես։ Ես շատ էի չաղացել, հիմա էլ չեմ չաղացել։ Բայց այդ տենց է, ոնց որ դու պիտի այն ժամանակ, եթե դու բանվոր ես, ոնց որ ուզած չուզած քո գործը այդ է, ոնց որ փորում ես, ոնց որ առողջական խնդիր չունես, որտեղ փորում ես։ Հիմա պիտի ստիպես գնաս մեկ փորես, որ չունենաս էլ այդ խնդիրները։ Հա, էլի մի բան է։ Պետք է աշխատանք տանես քո վրա, հա, ու եթե դու այսօր չսովորես ինչ-որ մի բան, վաղը կարող է քո գիտելիքը արդեն հնացած լինի, բայց լավ նորությունն էլ նա, որ միշտ եթե դու տրենդի մեջ ես ու դու տրենդի մեջ կմնաս, այսինքն նենց չի, որ դու պահի տակ կպարզի, որ ինչ-որ նոր բան է դուրս եկել, դու էլ խաբար չէիր, էլի, դու միշտ խաբար կլինես ամեն ինչից ու հաստատ կհասցնես ժամանակի հետ փոխվել։ Հա, սա ինքնակրթության մասին, հա, ինչ կրթություն է պետք, մեզ դիպլոմ պետք չի, երևի, ասել եմ, չեմ ասել, մեզ դիպլոմ պետք չի։ Ես ճիշտ ունեմ դիպլոմ, բայց ինձ պետք չի։ Ես այսքան վաղ ոչ մեկին իրեն չեմ ներկայացել, չեմ ուղարկել, չեմ ցույց տվել, ոչ մեկ չգիտի, որ ես ունեմ դիպլոմ, դա ոչ մեկին պետք չի։ Պետք է աշխատել։ Եթե դուք նպատակ ունեք դիպլոմ ստանալու, բարով ստանաք։ Բայց դա պետք չի։ Կա ինքնակրթության լիքը տարբերակներ, կան պլատֆորմներ, այդտեղ թվարկած կա հայերեն տարբերակ, հենա Ռուբեն Մեշյանի դեմքը, որ Մարիամ մի քիչ առաջ ասում էր, կան պլատֆորմներ, կա ACA.am կայքը, որտեղ կարող եք մտնել ու ասել ժողովուրդ ջան, ես ուզում եմ ձեր մոտ սովորեմ։ Ինքը հայկական կոչվում է Armenian Code Academy, հայկական կոդի ակադեմիա, որտեղ դուք կարող եք սովորել ծրագրավորում ու իրանց հիմնական կուրսերը կան նաև on-line։ Դες դուք կարող եք, այո։ Այո։ Դե եթե դու լավ տեղ սովորես, հեսա մի քիչ կխոսանք կրթությունից, բայց ընդհանրապես եթե դու կարող ես ռեզուլտատ տաս, հա, կարող ես արդյունք տաս, եթե դու կարողանում ես գործ անես, ուզում ես Ստենֆորդի դիպլոմ ունեցի, ուզում ես մի ունեցի, դա ընդհանրապես կարևոր չի։ Բայց հեսա կրթությունից մի քիչ խոսանք։ ACA-ում դուք կարող մարդիկ, ովքեր մտածում են, որ իրանք չգիտեն որտեղ սովորեն, կարող ACA-ի դիմեք, ասենք չգիտեմ 60,000-ի, 30,000-ի կուրսեր ունեն, որ ամսական այդքան գումար եք տալի 4 ամսից գործ եք անցնում։ Ասենք բանը, դրա փոխարեն կարող գնաք 4 տարի ինստիտուտում սովորեք, դառնաք աստված գիտի ինչ, ու հետո երկար ժամանակ գործ չճարեք։ Ոնց որ տարբերակները էս են։ 0-ից։
Ահա, ու կա ռուսական նաև տարբերակ, ոչ մի skill box, ընդ վիդեոներ են դնում, ոչ շատ են, մենք ուղարկենք պրեզենտացիաները, կնայեք, արդեն կորոշեք, հա, ինչ եք ուզում անել։ Եկեք անցնենք առաջ։ Դիպլոմը կարևոր չի։ Սաջարդ սլայդներ, հա։ Բայց եթե գնալու եք համալսարան, ընտրեք այն համալսարանը, որը ձեզ գիտելիք է տալու, ոչ թե դիպլոմ։ Դիպլոմը, Հարվարդի դիպլոմը, Ստենֆորդի դիպլոմը շատ սիրուն են նայվում ձեր պատին, բայց իրանք պետք են մենակ ձեր պատին։ Մեզ պետք են դիպլոմներ, որոնք պետք են ձեզ, այսինքն այն գիտելիքը, որ դուք ստանաս համալսարանից։ Մի գնացեք այն տեղերը, որոնք մարդիկ չեն գնում ու դիպլոմ են ստանում։ Մի գնացեք այն տեղերը, որտեղ մարդիկ գնում են ու ոչ մի գիտելիք չեն ստանում։ Եթե գնալու եք ինչ-որ միտեղ, ավելի լավ է ոնց որ փողը տալիս ես ապրանքն է վերցնես, էլ այդ ապրանքը գիտելիքն է։ Ավելի լավ է, եթե դուք գնալու եք միտեղ ու գիտելիքը չվերցնեք, հենա ACA-ին փողը տվեք, գիտելիքը վերցեք, միանգամից անցեք աշխատանքի։ Մի ծախսեք ձեր ժամանակը, մի ծախսեք այն մարդկանց ժամանակը, որ չունի այդ գիտելիքը դաժ դες դասավանդելու։ Ոնց որ թող գնան իրանք մտածեն, թող իրանք վերապատրաստվեն, նոր մասնագիտություն ստանան, իրանք էլ սկսեն նորմալ փող աշխատեն։ Եկեք անցնենք առաջ։ Ոնց ասացիք, կանխատեսումներից շուտով բոլորը լինելու են ծրագրավորող, ես խիստ վստահ եմ դրանում։ Որտեղ է պետք մեծ ծրագրավորումը, բոլոր տեղերը, ոնց ասացի ծրագրավորումը ավտոմատացում է, հիմա մենք Ստեփանավանում ենք, ասում ենք դե լավ Ստեփանավանում ինչ խնդիր կա, որ մի հատ ծրագրավորում պետք է լինի, բայց Ստեփանավանը տուրիստական կենտրոն է, ու туриզմին շատ պետք է ծրագրավորում, շատ պետք է ավտոմատացում, պետք է մտածել ինչ է պետք է ավտոմատացնել, օրինակ տուրիստը եկավ քոտուն, պարտադիր է, հա, որ ինքը դու իրան գաս, այս բանալին 5 րոպե ուշանաս, ինքն էլ ված գա, կարող է ավելի լավ ինքը գա, հեռախոսոմետ սենց անի, դուռը բացվի, մտնի ներս։ Պարզ բան եմ ասում, ասենք շատ տարբերակներ կան, հա, դրա, կամ ասենք կարող է ինքը փոխանակը ձեզ պետքա գումարը քեշով տա, կարող է ինքը առցանց փոխանցի, կարող է դա ավելի լավ տարբերակ է։ Ու ինչքան դուք տենց բաներ մտածեք, դուք կհասկանաք, որ դուք կարող եք դա լավ լայնացնել։ Գյուղատնտեսություն շատ ակտուալ թեմա է։ Գյուղատնտեսությունը կապել IT-ի հետ, ՏՏ-ի հետ, ոնց է պետք անասնապահությունը ու ագրոնոմիան, հա, որ ոնց կարելի է ագրոնոմիան, ոնց կարելի է туриզմը, այսինքն պետք է վերցնես ոլորտ, ծրագրավորումը որպես այդպեսի ոլորտ չի։ Ինքը ընդհանրապես սպասարկող ոլորտ է, հա, ոնց որ մենք սպասարկում ենք բոլոր մնացած ոլորտներին։ Օրինակ դու վերցնում ես բանկի աշխատողներին հանում ես գործից, որտեղ իրենց փոխարեն ծրագիր ես գրել, հա, աշխատողը չի աշխատում, իր փոխարեն ծրագիր է աշխատում։ Բայց ի վերջո դու սպասարկել ես բանկային ոլորտը, ու ես աշխատում եմ Հայաստանի ամենաարագ զարգացող սպասարկման ոլորտում։ Այսինքն մատուցողից էլ ավելի շատ են սպասարկողները, կամ չգիտեմ։ Հա, ամեն դեպքում մտածեք, ոնց կարաք դուք ձեր շուրջը ավտոմատացնեք, ինչ խնդիրներ եք տեսնում։ Կարող է, օրինակ, ձեր դասագրքերը այդքան լավը չէ, կարող է ծրագիր է պետք, կարող է խաղապետ սարքել, որ ասենք ավելի լավ ձեզ սովորացնի, կարող է դուք սարքեք ու դա կրթության գիտության նախարարությանը իրանք ձեզ գումար տան դրա փոխարեն։ Պետք է միշտ իմանաս ինչ լուծումներ ես տալիս, մտածեք, ավտոմատացում, խնդիրներ, լուծումներ, էտա, ոնց որ սա ծրագրավորման իմաստը էտա։ Հա, իրավաբանություն ու ֆինանսներ։ Դու կարող ես ավտոմատացնել ահագին բան իրավաբանության մեջ, ես վստահ եմ նույն իրավաբանները շուտով լինելու են ծրագրավորող, ու մենք ունենանք ավելի տենց խիստ բան ես ուզում ասես։ Հա, ասա։ Այդ հիշում եք, որ ասում էի լիքը գործ կա, որ տենց անընդհատ մեխանիկական գործ է, օրինակ ես շատ ուրախ կլինեմ, որ այդ ամեն ինչը ավտոմատացվի։ Կամ այն որ ասում էի մենք բոլորս մեր փորձի բանն ենք, գերին ենք, էլի մեր ապրածու տեսածի, օրինակ կարող է ինչ-որ մի պահի ստեղծվի այդ AI ինչ-որ բան, արհեստական բանը բոլորին է ու ինչ-որ տենց հավաքագրի բոլոր ռիսկերի բազա ու ինչ-որ մի բան տաս ինքը ասի դրա մասին, որը դու որպես մարդ զուտ անհնար է այդքանը քո մտքով անցնել, էլի, որովհետև քո ուղեղը մարդու ուղեղ է, կամ կարող է անցնել, բայց շատ երկար ժամանակ կտևեք դրան։ Այդ այնց մի հատ բան որ լինի, ինքը իդեալական կաշխատի օրինակ։ Ու ոչ մեկին գործից չել հանի, էլի կարևորն է դա մարդու դրա։ Ինձ թվում է մի քանի հոգու կհանի, ոնց էլ ինչ լինի։ Ես շատ եմ։ Կարող է, հա։ Իմ միտքը մարդկանց գործից հանելն է։ Բանը, ուրեմն ինչ էի ասում, հա, այդ իրավաբանության ավտոմատացման փորձի հետ կապված, նայեք, օրինակ Տեսլան կամ ցանկացած մեքենա, որը ուզում է դնի իր մեջ այդ ինքնավարման, հա, self-driving այդ ձևը, որ մեքենան ինքն իրան քշում է, հա, առաջինը, դուք գիտեք չէ, որ շուտով տաքսիստներ չեն ելնելու, որովհետև մեքենան գալու է, դուք նստելու եք մեջը, մեքենան ձեզ տանելու է ուր ուզեք։
տաքսիստ չդառնաք։ Դա ապագայի մասնագիտություն չի։ Ցանկաց ոնց հասկանաք, որ մասնագիտությունը ապագայի մասնագիտություն չի։ Եթե իրան կարող են էլիա փոխարինել մեքենայով, ինքը էլ գոյություն չի ունենալու շուտով։ Ու նույն բանը կատարվեց այդ ինդուստրիալ ռևոլյուցիայի ժամանակ, հա, երբ որ մարդիկ գործարաններում էին աշխատում, հետո գործարանները բերեցին մեքենաներ դրեցին, իրancs այդ տեղը հաստոցներ դրեցին, հաստոցները փոխարինեցին մարդկանց, մարդիկ մնացին անգործ։ Նորմալ է։ Այդ կյանքն է ոնց որ տեղի անում։ Ձիերը մի պահ մնացին անգործ, որտեղ մեքենաներ եկան։ Հիմա տաքսիստները կմնան անգործ, որտեղ ինքնավար մեքենաներ կգան։ Ու մարդիկ ասում են, բա ոնց կարա մեքենան լավ քշի, ասեմ ձեզ ոնց կարա։ Մենք ամեն մեկս քշում ենք մեր հասկացածի չափով, այսինքն մենք ունենք ընդհանրապես ոնց որ հայք ասես մեր ապրածի չափով, հա, գիտելիք ու փորձառություն։ Մեքենան կունենա բոլորի ապրածի չափով փորձառություն, ու ինքը կքշի միջինում բոլորից լավ, հա, կլինեն ինչ-որ վթարներ, բաներ, տենց բաներ կարող լինի, բայց հիմնականում ինքը ավելի լավ կքշի, քան բոլորը, տենց կոլեկտիվորեն բոլորը։ Okay։ Հա, ինչ անել, չհիասթափվեք։ Եթե ինչ-որ մի բան չի ստացվում, էլի փորձեք, ես 3 տարի փորձել եմ ոլորտ մտնեմ, շատ դժվար է ստացվել, բայց ստացվել է։ Հիմա ես կամ ես ձեզ կարամ օգնեմ, եթե հարցեր լինի, կարաք մոտենաք, ասեք, բա ինչ անենք, ասեմ ինչ անենք։ Բայց ամենակարևորը էլի անել, հենց հիասթափվեցիր, կռվել ես։ Կարաս գնաս տաքսիստ աշխատես, ու քեզ ավտոմատացնելու են։ Ոնց ուզեք, բայց չպիտի հիասթափվեք։ Այս մեր աշխարհն է, մենք ապրում ենք այս դինամիկ փոփոխվող աշխարհում։ Հաջորդը կրկին փորձիր։ Հա, էլի նույն բանի մասին։ Եթե չի ստացվում, նորից ենք փորձում։ Հավատացեք, մի օր կստացվի։ Ես ժողովրդից պատմում էի իմ ուսանողներին, որ ես Linux էի քշում, այդ օպերացիոն համակարգը ու ես չէի հասկանում ինչ եմ արել, ու շատ դեպքերում իրան կարող են լրիվ վարի տաս, ոնց որ այնտեղ չգիտեի ինչ պիտի անեի, ոչ մի վարի էի տալիս, ու ես տենց 2 օրը մեկ կոմպոս ֆորմատ էի անում։ Հետո մեծացա, հասկացա, որ կարող եմ ֆորմատ չանեմ, ուղղակի настройки կդզեմ, բայց այդ է ոնց որ դու չպիտի հաստատվես ու նորից փորձես։ Նորմալ է, կարաս 2 օրը մեկ կոմպոտ ֆորմատ անես, քեզ ոչ մեկ դրա համար չի ծեծի։ Քանի ժամանակ ունեք, արեք, սովորեք, արեք, կրկին փորձեք, հասեք, հաստատ կլինի։ Հաջողեք։ Հա, success story, լավ պատմություն, կներես։ Ասա։ Ինչ։ Ինչը չիպ չանում։ Չէ, չիպ չանում, հանգիստ ֆորմատ է։ Դու այդքան ֆորմատ չես անի, որ ինքը չանա։ Ուրեմն լավ պատմություն, այս տղային ես վերցել եմ գործի, իր անունը Սմբատ Ոսկանյանն է, իր անունն եմ այդտեղ գրած, այս իր 13 տարեկան նկարն է, հատուկ գտել եմ վատ նկար, որովհետև ես իրան վերցել եմ գործի, երբ որ ինքը 13 տարեկան էր, ինքը Թումոյից նոր էր, Թումո էր գնում, ինքը ծրագրավորում գիտեր, ու ինքը իմ մոտ էր աշխատում, իմ ֆիրմայում, որովհետև ինքը կարողանում էր նենց գործեր անել, որ դիքը մարդ չէր կարողանում։ Տարիքը ընդհանրապես կապ չունի։ 54 տարեկանն էլ է տարիք, 13 տարեկանն էլ է տարիք, միակ բանը, որ կապ ունի, կրկին փորձելն է ու չհիասթափվելը։ Հենց այդ արեցիք, դուք գործեր եք անցնում, լավ փողեր եք աշխատում, Ստեփանավանը իրար հետ զարգացնում եք։ Չէ՞ գնում եք տաքսիստ եք։ Շնորհակալություն։ Հարցեր ունեք, ժողովուրդ։ Գիտեք, ես ասեմ, էլի կներեք, տաքսիստների դեմ ոչ մի բան չունեմ, ոնց որ հաշվապահների եւ իրավաբանների, բոլոր բանվորների կարևոր չի։ Կարևորը որ դու իմանաս ուր ես գնում, որն է քո ճանապարհը, ու նաեւ պետք է հասկանալ, արդյոք քեզ կարելի է փոխարինել մեքենայով։ Այդ շատ կարևոր փաստ է։ Եթե քեզ կարելի է փոխարինել, հաստատ փոխարինելու են։ Ու այնքան շուտ, որ դու չես հասցնի սովորես։ Մի կենտրոնացեք նենց բաների վրա, որոնք ձեզ ապագայում պետք են լինելու։ Անգլերեն ժողովուրդ, անգլերեն։ Այդ անընդհատ ասեցինք, հայկը ասում է, որ իրեն անգլերեն պետք չի, խաբում է։ Չէ, շասի պետք չի։ Դու հիմա ասա, դու դոկումենտների հետ, որ հիմա աշխատում ես անգլերեն դոկումենտների հետ, հենց մեր ֆիրմայում դու այդ ասա։ Ես այն նկատի ունեմ, որ անգլերենը իհարկե պետք է, բայց առաջնային չի անգլերեն։ Այո։ Զուտ է դա։ Դու բայց մա ասա, մեր ֆիրմայում աշխատես անգլերենով աշխատում ես։ Լիքը աշխատում եմ անգլերենով։ Այսինքն ֆիրմայի հետ աշխատելուց դու մարա ավելի շատ է, քան հայկական հայերեն ֆիրմայի հետ աշխատելուց։ Չէ, տենց դրա առումով օրինակ ես եղել այլ անգլերենով աշխատել եմ, բայց քիչ եմ ստացել, այսինքն պարտադիր չի, բայց հա, որպես կանոն կարաս ավելի մի քիչ բարձր գին ասես, այդ կա։ Չինում ավելի բարձր գին ես։ Այդ հա։ հարցեր։ Անգլերենը ավելի թանկ է ծախում, ոնց որ Mercedes-ն ու Volkswagen-ը, էլի, հա։ Այո։ Ահա,
մենք հա ինքնակրթություն, դուք կարող եք սովորել ամեն ինչ, պրեզենտացիայի մեջ սա լինքերը կան, դուք կարող եք տանը գնաք նայեք, առանց ինձ կյանքում հանդիպելու այս ամեն ինչը սովորեք։ Այդ հնարավոր տարբերակ է, այդ տարբերակներից մեկն է, որ ես խորհուրդ եմ տալիս։ Coursera, Code Academy, YouTube, Աստված գիտի, սա ռեսուրսները ձեր դիմաց բաց են, այս մեյլով ձեր կուղարկեմ, հուսամ մեյլերը գրել եք։ Այն մնացածի մասին, հա, ինչ որ կապված է գրադարանի հետ։ Մենք գրադարանում դասեր ենք անում, մենք այնտեղ ծրագրավորում ենք սովորում։ Եթե դուք հետաքրքրված եք ծրագրավորումով, կարող եք գալ, մենք իրար հետ կհամագործակցենք ու կսովորենք իրար հետ, այսինքն մենք ունենք արդեն մշակած պլան, ինքնակրթության պլան, որտեղ ես ընդհանրապես մենտորություն եմ անում, մնացածը կատարվում է ոնց որ ավտոմատացված։ Այդ տեսեք, դաժե դասախոսին ենք ավտոմատացրել։ Հա, ես ինքս ինձ ավտոմատացրել եմ ու հանել եմ այդ ցիկլից, ու այդ ճիշտ է։ Դու պիտի կարողանաս ավտոմատացնես ու դուրս գաս։ Ես այդ սպասում եմ, հենց կանեմ կյանքս ավտոմատացնեմ, էլ չեմ ապրի։ Բայց այդ է, ոնց որ բոլորը ավտոմատացնում ենք, ամեն ինչ կա ավտոմատացնում ենք, անգամ դասախոսությունը ավտոմատացնում ենք։ Եկեք մոտեցեք ժամը 3-շաբթի, ժամը 3:30, այս 3-շաբթի չէ, հաջորդ 3-շաբթի մոտեցեք, մենք կարող ձեզ հերթագրեմ ու մենք կարող ենք սկսենք իրար հետ աշխատել։ Ձեզանից պետք է ընդհանրապես ցանկություն։ Վերջ։ Ուրիշ հարցեր։ Հա, մեկ էլ մի հատ էլ խնդրանք, գրանցվեք մեր Instagram-ին ու Facebook-ին, ինձ Ստեփանավանում, որ մյուս անգամ մենք էլի սենց իվենթ անենք, դուք էլ իմանաք մեր մասին, մենք էլ իմանանք ու մենք կանչում։ Հակառակ դեպքում մի քիչ տխուր է։ Հա, հաջորդ իվենթը լինելու է 2 շաբաթից, ուրիշ մասնագետներ են գալու, ավելի հետաքրքիր բաներից են խոսելու։ Այո, ամեն ինչ անվճար է։ Այո, ավելի հետաքրքիր օգտեր են գալու։ Դե լավ, շատ շնորհակալություն բոլորին, շնորհակալություն մեր մշակույթի պալատին ու բոլոր մարդկանց, ովքեր մեզ սպասում են, մեր հետ աշխատում են ու դե կհանդիպենք։ Շնորհակալություն։